Այսօր որ ձեր հետ պիտի կիսեմ, վերնագրել եմ թեման այսպես՝ մի տրտմեցրեք Սուրբ Հոգուն։ Իհարկե մենք գիտենք, որ Տեր Հիսուս Քրիստոսի խաչի գործի շնորհիվ ամեն ով որ Քրիստոսին իր կյանքի մեջ կընդունի որպես Տեր ու Փրկիչ, մեծ շնորհքի կարժանանա, եւ Սուրբ Գիրքը ցույց է խոսում է այն մասին, որ Աստծո հոգին, Սուրբ հոգին, ընդհանրապես Աստված, հոգի Աստված պիտի գա եւ բնակվի մարդու մեջ։ Ինչպես Սուրբ Գիրքը ասում է, Սուրբ հոգու հետ կապված, ասենց ասած, Սուրբ հոգու ներկայությունը երկու ձևով պիտի արտահայտվի, երկու դիրքով կարելի է այսպես ասել, Սուրբ հոգին մեր մեջ եւ նաեւ մենք Սուրբ հոգու մեջ։ Այսինքն Աստված որոշել է ամբողջությամբ թե լցնել մեզ իր ներկայությունով, թե մեզ վերցնել իր ներկայության մեջ, այսպես կարելի ասել։ Ուրիշ խոսքով մենք այսպես սիմվոլիկ ձևով ներկայացնում ենք տեսանելի ձևով, ոնց որ բաժակը ընկղված ջրի մեջ, այսինքն եւ ներսից եւ դրսից ամբողջությամբ ջրով պարփակված։ Սա Տիրոջ ծրագիրն է, որպեսզի լիարժեք լինի Աստծո եւ մարդու մեկությունը, մեկացումը։ Աստված մեր մեջ, մենք Աստծո մեջ։ Եվ գիտեք, ասենք օրինակ առաջի Կորինթացիս 3-րդ գլուխը, որ կարդում ենք, 16-րդ խոսքը, որ ասում է, երբ որ ընդհանուր կոնտեքստը կարդում ենք, տեսնում ենք խոսքը վերաբերում է ամեն մարդու, ամեն հավատացող մարդու, Քրիստոսին ընդունած մարդու եւ այսպես է դիմում Աստված մեզ, Աստծո խոսքը մեզ հետ կապված բացահայտում է անում, որ մենք իմանանք, ասում է, չգիտեք, որ դուք Աստծո տաճար եք, Աստծո հոգին բնակված է ձեզանում։ Այո, որպես Աստծո տաճար, մեր մարմինը, մեր անձը ավելի շուտ, մեր անձը հանդիսանում է Աստծո տաճար։ Իսկ մենք գիտենք, Աստծո տաճարը դա, ասենք, յուրօրինակ հատուկ մի տեղ է, որտեղ Աստծո ներկայությունն ու Աստծո բնակությունն է։ Եվ ասաց պարզ շարունակության մեջ, չգիտեք, որ դուք Աստծո տաճար եք, եւ Աստծո հոգին բնակվում է ձեզանում։ Այսինքն բնակությունը համարվում է այն վայրը, որտեղ մշտական ներկայություն կա։ Հյուր չի Տերը, որ գա եւ գնա։ Եկել է եւ մնում է եւ բնակվում է, իր մշտական ներկայության վայրն է եւ ասում է դա յուրաքանչյուրիս։ Դուք Աստծո հոգու տաճար եք։ Աստված Աստծո հոգին բնակվում է ձեզանում։ Եվ նաեւ մենք գիտենք, որ Տեր Հիսուս Քրիստոսը հատկապես իր խաչելության վերջի շաբաթների մեջ, շաբաթվա մեջ շատ խոսեց այն մասին, որ պիտի Սուրբ հոգին ուղարկի եւ իրեն հավատացողների համար սա պիտի լինի, որ մարդիկ պիտի մկրտվեն Սուրբ հոգով, այսինքն պիտի ընկղվեն, թաղվեն, թաթախվեն, ամբողջությամբ պարփակվեն Սուրբ հոգու էության մեջ։ Ահա այսպես է որոշել Աստված ամեն Քրիստոսին հավատացողի համար անի։ Այսքան մոտիկ, այսքան, ասենք ասած, ձուլված, մեկացած միասնություն ստեղծի մեզ հետ։ Եվ իհարկե սրա նպատակը հետևյալն է, մենք գիտենք Սուրբ հոգին Աստված է, Աստվածային երամիասության անձերից մեկն է եւ նա եկել է մեր կյանքի մեջ ղեկավարելու, թագավորելու, առաջնորդելու մեր կյանքի մեջ, ասենց ասած, իր կարողությունները լցնելու, որպեսզի մարդը ապրի աստվածային շնորհքներով եւ ապրի աստվածային զորություններով, որ այլևս ոչ թե մենք, այլ մեզանում բնակված հոգով, մեզանում բնակված Քրիստոսով լինի մեր կյանքը, նրա զորությունով, նրա շնորհքից, նրա իմաստությունով, նրա լեցունությունով, այսպես է։ Տեսնում ենք Եփեսացիս թղթում հետաքրքիր մի, ասենց ասած, պատգամ, հրաման, որ կապված օրերի չարության հետ, Եփեսացիս 5-րդ գլուխ 15-ից 18 խոսքերում ասում է. «Արդ նայեցեք, թե ինչպես զգուշությամբ վարվեք, ոչ թե ինչպես անխելքներ, այլ ինչպես իմաստուններ»։ Նա խոսում է, որ տեսեք, որ զգուշությամբ վարվեք, նայեցեք, ինչպես զգուշությամբ վարվեք։ Ինչն է, ինչի վրա է ուշադրություն դարձնում։
Ինչն է համարվում զգուշությամբ վարվելը, ինչ է համարվում իմաստությամբ վարվելը, խելացի լինելը, ոչ թե ինչպես այդտեղ գրված են կրկնեմ անխելքներ, այլ իմաստուններ։ Գնեցեք ժամանակը, որ օրերը չար են։ Նրա համար մի լինեք անմիտ, այլ իմացեք, թե ինչ է Տիրոջ կամքը, եւ մի արփենագինով, որ նրանում անառակություն կա, այլ լցվեցեք հոգով, խոսելով ձեր մեծ սաղմոսներով եւ օրհնություններով եւ հեքիաթ երգերով, երգեցեք եւ սաղմոսեցեք ձեր սրտերում Տիրոջը։ Ուրեմն ինչ ասեց։ Խոսքը գնաց նրա մասին, որ ժամանակները չար են, ասեց, եւ հենց այս չար ժամանակները ստիպում են մեզ, որպեսզի մենք ավելի զգուշությամբ վարվենք, եւ դա բնական է, այդպես է, իրականության մեջ ինչքան օրինակի համար, այսպես ասեմ, չար միջավայրում գտնվենք, այնքան շատ ավելի զգուշ պիտի լինենք, որտեղ վտանգը ավելի շատ մեծ է։ Երբ որ օրինակի համար մենք շրջապատված ենք, օրինակ մի միջավայրում ենք, որտեղ մեր հարազատն է, մեր բարեկամն է, մեզ սիրող անձնավորություն է, չէ, շատ սենց լարված մենք չենք, որ վայ կարող է մի բան սարքեն իմ գլխին, մի խնդիր առաջացնի, չէ, այդպես չի։ Գիտես, քեզ սիրող, քեզ ոչ թշնամի, այլ հակառակ բարեկամ մարդիկ են, բայց երբ որ դու մի միջավայրում ես օրինակի համար, որ կան չսիրողներ, ատողներ, ասենք, թշնամությամբ, չարությամբ լցվածներ, որոնցից ամեն րոպե վնաս է գալու, կարող ես տրամադրված են վնաս տալու, բնականաբար դու լարված ես, ուշադիր ես եւ ամեն բան sense կշռադատված ու չափած ձևած ես անում, որ առիթ չտաս վնաս տվողներին, որ քեզ վնաս տան, չարիք անեն, այդպես չի։ Այսինքն սա ներկայացրեց այն պատճառով, որ հասկանանք, որ իրոք պատգամը տեղին է եւ իրավիճակից կախված իրոք ասում է, որքան քանի որ ժամանակները չար են, զգուշ եղեք, ուշադիր եղեք, իմաստուն եղեք, անխելք մի եղեք։ Զգուշություն չարեցիք, միամտություն արեցիք, ասենց ասած, ուշադիր չեղաք, հնարավոր է մի այնպիսի վնաս, չար ժամանակների, չարիքների, այնպիսի չարիքի մեջ ընկնես, որ շատ մեծ վնաս քաշես։ Բայց հետաքրքիր է, ինչպես անենք դա։ Մեր մարդկային ինչ ասեմ, կարողությունը, իմաստությունը, մեր ուշադրությունը կբավարարի, որպեսզի այս չար աշխարհի մեջ մեզ այնքան իմաստուն լինենք, այնքան կարող լինենք, այնքան ուժ ու զորություն ունենք, որ կարողանանք հասկանանք, գիտակցենք եւ դիմագրավենք այդ ամեն չարիքներին։ Հաստատ չեն կարող։ Մանավանդ այս ժամանակների մեջ, տեսեք, Պողոս առաքյալը գրել է առաջի դարում, Քրիստոսից հետո առաջի դարում։ Հիմա եկել է հասել է դարերի վերջը, ինչպես Սուրբ Գիրքն է ասում։ Հիմա մենք մեր աչքով տեսնում ենք վերջի նշանների իրականացում երկրի վրա, որ շուտով պիտի ավելի, ասենց ասած, չարության են կուլմինացիան հասնի, ինչքան որ հնարավորություն ունի չարը, ասենց ասած, գործի դնի, օգտագործի մի փոքր ժամանակ եւ դրանից հետո պիտի գա նրա վերջը։ Այսինքն առավել եւս լինելով վերջի ժամանակների մարդիկ, մեզ համար ավելի ասենց արդիական է եւ այսօրվա հրամայականն է, զգուշ եղեք, իմաստուն եղեք, ժամանակը գնեք եւ իմացեք որն է Տիրոջ կամքը, Տիրոջ կամքի մեջ քայլեք եւ կարելի է ասել ինչ որտեղ ոնց որ եթե մարդը մտածում է ինչպես անեմ, ինչ անեմ, պատասխանը հենց բանի մեջ, այս հրամանի մեջ, խոսքի մեջ կա, ասում է մի արփենագինով, որ նրանում անառակություն կա, այլ լցվեցեք հոգով։ Այսինքն ուշադրություն դարձրեք։ Ինչ որ զուգահեռներ տարավ, տեսեք, գինով արփենալու եւ ինչ որտեղ Սուրբ հոգով լցվելու։ Պատական չի, որ իրար կողքա դրված սա։ Երբ որ մարդը գինով արփենում է, չէ, այդ էլ լեցունություն է։ Լցված է այդ գինու ազդեցությունից, սենց ասած, չէ, ազդված է դրանից եւ տարվում է։ Գինին է նրան խոսցնողը, գինին է նրան շարժու, սենց ասած, գործ անել տվողը, բայց ցավոք սրտի դրա հետևանքը, պտուղը շատ վատն է, ասում է ինչա։ Անառակություն, ինչ ասեց, մի արփենագինով, որ նրա մեջ անառակություն կա, այսինքն դրանից կծնվեն այդ առաջնորդությունից գինով արփեցածի մոտ կառաջանան այսպիսի մտքեր, գաղափարներ, գործեր, աշխատանք, պտուղ։ Այս չար բան է, բայց ամբողջ հարցը էսա, որ
դա մի ազդեցություն է, որ բերում է մարդու վրա, որ մարդը կարծես թե ասենց ասած տրվում է այդ ազդեցությանը եւ գնում է այդ ազդեցությամբ։ Չէ, մարդիկ ասում են հարբած է, խմած է, ինքը իրանը չի, իրան տանում է, այդ հարբածությունն է իրան առաջնորդում։ Եվ այստեղ ինչ ասում, այլ լցվեք ինչ հոգով։ Այսինքն, երբ որ մարդը սուրբ հոգով է լցվում, ինքն էլ է տարվող դառնում, բայց արդեն նրան տանողը, առաջնորդողը, նրան, ասենց ասած, նրա էությունը իր ձեռքը վերցրածը սուրբ հոգին է։ Նա զգացողությունները, մտքերը, ծրագրերը, գաղափարների, ասենց ասած, առաջնորդը, տերը լցված է սուրբ հոգով այդ մարդը, եւ սրա պտուղը սուրբ հոգու պտուղ բնականաբար պիտի լինի։ Եվ հասկանում ենք ինչ պտուղ։ Դա հնարավորություն կտա մարդուն այդ չար ժամանակների մեջ իրեն պայել հավասարակշռված, որտեղ սուրբ հոգին է առաջնորդում։ Կարողանալ չարիք տեսնել, կարողանալ վտանգ տեսնել, կարողանալ Աստծո կամքը հասկանալ եւ Աստծո կամքը որն է, հենց դրա մեջ էլ քայլել, կարողանալ ուժ ու զորություններ հակառակվել ժամանակի չարիքներին, խուսափել այդ չարիքներից, այսինքն երբ որ Սուրբ Հոգով լցված է մարդը, Սուրբ Հոգին նրան կտանի, Սուրբ Հոգին նրան կառաջնորդի, նրա մտքերը, գաղափարները, զորությունը, գործերը Սուրբ Հոգուց կլինեն, եւ սա է հաջողությունը, եւ սա է ապահովությունը, ուրիշ ոչ մի տեսակ ապահովություն մարդ չունի, մարդկային ոչ մի կարողություն չեն կարող այդ չար ժամանակների, չարիքների մեջ մարդուն ապահով պահել, խուսափել տան չարիքներից, փորձանքներից կամ զորություն տան դրանց դեմ կանգնելու եւ չպարտվելու։ Եվ դրա համար հրամանը այսպիսին է. ժամանակները չար են, տեսեք զգուշությամբ վարվեցեք։ Տեսեք, որ ոնց որ ասած այն օգնությունը, որ Աստծուց կա, չկտրեք ձեզանից։ Չնի թե, ասենց ասած, Աստված կամեցել է, ամեն ինչ նախատեսել է, արել է, բայց մենք զրկված մնանք այդ առաջնորդությունից, այդ միջոցից, որ հենց սա է, որ Սուրբ Հոգին մեր մեջ, Աստված մեր մեջ, Աստծո լեցունությունով ապրել է, հնարավորություն ունենք այդպես ապրել եւ ունենալ հաղթական կյանք, կարելի ասել, ինչպես որ Քրիստոսը, այնպիսին մենք լինենք հենց այդ չար ժամանակների անգամ մեջ։ Եվ դրա համար, ասենք, կա զգուշացում, օրինակ Եփեսացիս նույն 4-րդ գլխում, որ կարդում ենք, 30 խոսքում, մինչև որ 30 խոսքը կարդակ, կարող եք նախորդ հատվածը նայել ամբողջությամբ, ասենց Աստծո պահանջներն են, հրամաններն են Տիրոջ, ինչպես ապրենք իր նման կյանք, Աստծո պատկերով եւ նման, ասենք, ճշմարաբանով պատկեր ունեցող մարդը ինչպիսին պիտի լինի։ Խոսում է, որ չմեղանչենք, բոլոր դեպքերում ասում է, մի մեղանչեք, այլ արդարություն գործեք, մի գողացեք, այլ հակառակ աշխատեք, բարիք արեք, ձեր բերանից չար խոսք դուր չգա։ Այսինքն բոլոր այն կյանքը, որ ասենք Տիրոջ խոսքի համեմատը, արդարության, սրբության կյանքը, հենց այդպես եղեք։ Եվ հետաքրքիր է, արանքում այսպիսի բան ասում 30-ում, եւ մի տրտմեցրեք Աստծո Հոգին, որով կնքվեցաք փրկության օրվա համար։ Այո։ Խոսում են մասին, որ մի տրտմեցրեք Աստծո Հոգին, այսինքն մարդը կարող է ունենալով Աստծո Հոգին, թե բնակությունով, թե մկրտությունով, այսպես ասեմ, կարող է այո իր մեջ բնակված Աստծո Հոգին տրտմեցնի։ Մենք հասկանում ենք ինչպես դա կլինի։ Նախ մենք ստեղ տեսնում ենք Աստծո, ասենց ասեմ, իրոք նորից սրբությունն ու արդարությունը, որ Աստված կարող է անգամ իր իրավունքով ու իշխանությունով գալ, բնակվել մեր մեջ, բայց եթե որպես անձ մենք այսպես ասած իրավունք չենք տալիս, նա ուղղակի տրտմում է։ Նա այնպես չի, որ մի թույլ էակ է, մի, ինչ ասեմ, անկարող մեկն է, եւ թույլ չտվեցի եւ երեխու նման նստած խեղճացած տխրում է։ Չէ, նա հզոր է, ամենակարող է։ Բայց ամբողջ հարցը էսա, որ նա իրավունքի Աստված է։ Իրավունք պահող, արդար է։ Եվ արդարության պահանջը սա է նրա մոտ։ Նրանք, ովքեր որ կցանկանան իրեն, նրանք, ովքեր որ թույլ կտան, որպեսզի
կընտրեն հոժարեն, որպեսզի Սուրբ Հոգին Աստված իրենց առաջնորդի, եթե ոչ ինքը չի առաջնորդի։ Եթե ոչ ինքը չի տա այն ամենը, ինչ որ նախատեսված ծրագրով եկել է, որպեսզի մարդու մեջ բնակվելով իրականացնի։ Եվ ինչպես դա կարող է լինել, հասկանում ենք, վերևում խոսում է, «Էս մի արեք, սա արեք», անիրավություն մի արեք, իրավունք պահեք, երբ որ մարդը բնական է կհակառակվի Աստծո խոսքին, մարդը կհակառակվի Աստծո հոգուն, նրա առաջնորդությանը, որտեղ Աստված առաջնորդում է մեզ սրբության եւ արդարության մեջ, եւ չի խոնարհվի Աստծո ձեռքի տակ, որպեսզի Աստված իրեն առաջնորդի, այլ իր ցանկություններով կհարատևի կապրի, հենց սա այն գործն է, որով մենք կտրտմեցնենք եւ կբարկացնենք Աստծո հոգուն։ Տեղեր կա, օրինակ Եսայի մարգարեության մեջ, երբ որ ներկայացնում է, խոսում է նաեւ սրա մասին, բարկացրեցին Աստծո հոգուն, հակառակվելով Աստծո հոգուն։ Եվ ես ուզում եմ երկրորդ Տիմոթեոս առաջի գլխից մի համար կարդամ, որքան կարևոր է, որ մարդը իրոք Սուրբ Հոգով լցված եւ Սուրբ Հոգով առաջնորդված կյանք ունենա։ Կարդամ ձեզ համար երկրորդ Տիմոթեոս առաջի գլուխ 7-րդ խոսքը։ Ասում է. Որովհետև Աստված չտվավ մեզ երկչոտության հոգի, այլ զորության եւ սերի եւ զգաստության։ Եվ ութում ասում է, ուրեմն ամոթ մի համարեք մեր Տիրոջ վկայությունը եւ ոչ էլ ինձ, որ նրա կապված եմ, այլ միայն չարչարվիր ավետանի համար Աստծո զորության համեմատ, որ փրկեց մեզ եւ սուրբ կոչումով կանչեց ոչ թե մեր գործերի համեմատ, այլ իր առաջադրության եւ շնորհքի համեմատ, որ տրված էր մեզ Քրիստոս Հիսուսումը հավիտենական դարերից առաջ։ Ուրեմն այստեղ ներկայացված է, ասենց ասեմ, Աստծո հոգու, կարևոր այն գործնեությունը, որ մեզ համար իրականացվում է, որ առանց դրա մենք իրոք անկարող ենք այս օրերի մեջ դիմակայել եւ այս օրերի մեջ Քրիստոսի երկրորդ գալուստի հասնել եւ տեսնել Տիրոջը որպես մեր Տեր։ Ինչ ասեց։ Ասեց Աստված ձեզ երկչոտության հոգի չտվավ։ Այսինքն երկչոտություն գիտեք ինչ է, վախկոտության։ Վախկոտ մարդը, երկչոտ մարդ, նույն այդ երկչոտ մարդն է, ասում է ոչ, Աստված մի հոգի է ձեզ տվել։ Ձեր մեջ բնակված հոգին, ձեր մեջ եղած նաև բնույթը, աստվածային բնույթը, որ վախկոտության հոգի չի դա, այլ զորության, այսինքն հասկանում ես համարձակության հոգի է։ Իրականության մեջ մենք երբ որ գիտենք, ասենք վերջի ժամանակների հետ կապված ինչ իրավիճակ է ստեղծվելու երկրի վրա, տեսնում ենք, որ շատերին հենց վախը կոտրեց չարի առաջին, կամ չարի մարդու, նեռի, գազանի առաջին։ Հայտնության թղթում կարդում ենք 13-րդ գլխում, ասում է ամենքը վախեցան եւ էս են ասում, ով կարող է սրա դեմ կանգնել, ով կարող է սրան դիմակայել, հակառակվել, այսինքն նրա ուժը, նրա զորությունը, նրա հնարավորությունները տեսան, իրենց տեսան եւ վախեցան, եւ կոտրվեցին, եւ խոնարհվեցին, եւ կարելի ասել անիմաստ համարեցին հակառակվել այդպիսի ուժ ունեցողի, այդպիսի իշխանություն ունեցողին հակառակվելը։ Բայց հենց սա է, որ Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ ովքեր չնազանդվեցին Գազանին, չերկրպակեցին Գազանին, ասում է նրանք, ում անունները գրված են որտեղ գառան կյանքի գրքում։ Հենց սա է այն հոգին, որ Աստված մեզ տվել է, մեզ ազատում է այդ վախերից, մեզ համարձակ ու զորավոր է դարձնում։ Իրականության մեջ, այո, առանց Աստծո հոգու, առանց նրա, ասենց ասած, առաջնորդության, նրա ցույց տվածի, նրա բացածի, հայտնացի, մենք էլ նույն մարդն ենք։ Բայց երբ որ Աստված մեզ բացահայտում է Աստծո մեծությունը, Աստծո հոգին բացում է Աստծո մեծությունը, Աստծո պաշտպանությունը, Աստծո զորության կարողությունը, մեզ համար այդ ինչպես որ դրանք Աստծո համար ոչինչ են,
Աստծո առաջին ոչինչ է ներ, գազա, նրա ուժն ու նրա բանակ, նրա զորություն, նրա հնարավորությունները մեզ համար էլ այդպես դառնում։ Այդպես է։ Եվ միարժեք, ասենց ասած, մեզ համար շատ կարևոր է, որպեսզի մենք այդ հնարավորությունը, որ մեզ տրված է Քրիստոսով, որպեսզի իրոք այդ զորության հոգով ապրենք, ոչ թե վախկոտ լինենք, այդ հնարավորությունը, որ տրված է, այդ հնարավորության մեջ մնալով մենք պիտի հաղթող լինենք։ Իրականության մեջ, եթե մենք արգիլենք Սուրբ Հոգու աշխատանքը մեր կյանքում, եթե մենք հակառակվենք Սուրբ Հոգուն, եթե մենք մեր մարդկային մարմնավոր մտքերով, գաղափարով, ծրագրերով մեր կյանքը անցկացնենք, մենք չենք կարող այդ օրերի մեջ դիմադրել։ Ուղղակի չենք կարող, որտեղ պիտի Աստված, Աստծո հոգին մեծ զորության հոգի դառնա մեզ համար, համարձակության հոգի, այսպես ասեմ, ժողովուրդ ջան, որ մենք համարձակ հոգևորներ լինենք, քրիստոնյաներ լինենք, չվախենանք ոչ մի բանից։ Դա մարդկային կարողության բան չի, լավ իմացեք, դա Աստծո հոգու կարողությունից է գալիս, որ Աստված տալիս է մեզ, լցնում է մեզ Սուրբ Հոգով, եւ Սուրբ Հոգով լցված մարդը զորավոր մարդ է, հաղթական է, համարձակ մարդ է, որովհետեւ նա տեսնում է Աստծուն իր հետ, տեսնում է Աստծո, ասենց ասած, պաշտպանությունը, Աստծո զորությունը եւ այլն։ Հետաքրքիր է, չէ՞, Երեմիա բանի ժամանակ, Եղիսեի ժամանակ, երբ որ եկան այդ քաղաքը շրջապատեցին եւ ասենք բաները թշնամու զորքերը եւ մարգարեի ծառան վախեցած ասես Տեր տես ոնց որ ասած ինչ մեծ զորք է մեզ պատել, ինչ արեց մարգարեն, ասում աղոթք արեց եւ որպիսի բացվի ծառայի աչքերը, տեսնի այն զորքը, այն պաշտպանությունը, որ Աստված է իրան շուրջ բոլորը դրել, եւ սա դարձավ իր համար խաղաղություն եւ համարձակություն։ Այսինքն մինչեւ որ Աստված չներգործի, մինչեւ որ Աստծո հոգին մեզ չբացի, ցույց չտա այն պաշտպանությունը, այն զորությունը, որ Աստված մեզ համար պատրաստել է, մենք չենք կարող համարձակ լինել թշնամու առաջ։ Բայց հենց սրա համար է Սուրբ Հոգին եկել, որ մեզ համարձակ դարձնի։ Ինչպես գրված է, մեզ Աստված չտվեց վախկոտության հոգի, այլ զորության, այսինքն համարձակության հոգի։ Եթե մենք սկսում ենք վախենալ որևէ հարցում, հավատացեք, պատճառը էսա, որովհետև, ասենց ասած, Սուրբ Հոգով լցված չենք, Սուրբ Հոգու առաջնորդությամբ եւ նորգործությամբ չի այդ երևույթին մեր մոտեցումը լինում։ Այն էր մարդկային մարմնար, վայ վաղ էս կլինի, վայ նա բա որ սենց լինի կամ եւ այլ, այդ վախերը լրիվ դրանից է գալիս։ Բայց երբ որ մարդը Սուրբ Հոգով լցված է, Աստծո Հոգու առաջնորդության տակ է, Աստված նրան ոնց որ ասած նրան առաջնորդում է, նրա միտքը, գաղափարը, զգացողությունները նրանով է ձևավորվում, նա համարձակ է։ Որտեւ Աստված ամեն ինչի Տերն է եւ ամեն ինչի վրա իշխող է, նա վախենալու բան չունի, մեզ էլ սարքում է այդպիսին, որ վախենալու բան չունենանք։ Ամեն ինչ իր ղեկավարության եւ իշխանության մեջ է։ Կամ այստեղ խոսեց նրա մասին, որ շայություն դարձեցիք, ասում է սիրո հոգի է, չէ՞։ Այո։ Իրականության մեջ այս ժամանակների մեջ օրինակ հենց հիմա ժողովուրդ, չգիտեմ, մեծ փորձություն է այս ժամանակները մեզ համար, ավելի են մեծանալու այդ փորձությունը, ինչ առումով, էլի, բաներ են կատարվում, ասենք, չարություններ, անիրավություններ, որ կարծես թե գալիս են ազդում ներգործում են խիստ մեծ ձևով, որպեսզի քո սերը սառի, օրինակ, մարդկանց ատես, չուզենաս նրանց ապրելը, ուրախանաս նրանց, սենց ասած, վնասով, չարիքով, անգամ մահվան միտք է անցնում քո միջով, սենց ասեմ, այսինքն մահվան մարդասպանի մեղքի մեջ կընկնես։ Եթե քննեք ձեր անձերը, կտեսնեք, որ ինչքան չարությունը շատանում է, այդ անիրավությունները մեծանում են, մանավանդ որ վերջի ժամանակների մեջ, ասում է Սուրբ Գիրքը ասում է, այդպիսիները առաջ կգնան, հաջողություն էլ կունենան։ Տերը թույլ է տալու, որպեսզի դրանց դեմը չկանգնի, շատ չարագործներ, անիրավների։ Եվ
Եթե սենց ասեմ, նայենք օրինակի համար Տիրոջը ինչպես է նայում այդ մարդկանց արարքները բնական է Աստված երբեք չի հավանում, բայց որպես անհատականություն, անձեր, իր պատկերով ստեղծված մարդ, Աստված նրանց մեծ սիրով ինչ է անում, սիրում է։ Երբ որ քեզ ես նայում ու Աստծուն ես նայում, տենում ես շատ հեռու ես շատ հարցերում, դու չես կարող այտենց նայես այդ մարդուն, ոնց որ Տերն է նայում, սիրող, ներելու մտադրությամբ, բարիք ցանկանալու մտադրությամբ, որ կուզենաս որ բարիք լինի այդ մարդուն, չենք ասում չարության մեծ շատանա, չէ, ուղղակի կորուս չէ թե օրինակ, հա։ Շատ ժամանակ տեն մեջ չես կարողանում։ Այսինքն իրականության մեջ այդպես է, ինչքան չարիքը մեծ, այնքան սիրո կարիքը մեծ։ Այնքան դու պիտի ավելի սիրով լցված լինես, որպեսզի կարողանաս Աստծո նման մոտենաս այս մարդուն եւ չատես։ Մարդասպանության մեղքի մեջ չընկնես, սերը չսառի, գրված է, չէ՞, Տերն էլ խոսեց Մատթեոս 24-ում։ Անիրավությունը շատանալիս ինչ, շատերի սերը կսառի։ Տեսեք ինչ ասում, շատերի սերը կսառի։ Բայց հավատացեք, եթե այդ մարդիկ Սուրբ Հոգու առաջնորդությամբ ու լեցունությամբ ապրեն, այդ սերը չեր սառի։ Հնարավոր չէ, հենց Աստված ասում է ձեզ չտվեց երկչոտության հոգի, այլ զորության եւ ինչի սիրո հոգի։ Ուրեմն դա մեզ հասանելի է, Աստվածը մեզ հասանելի դարձնում այդպիսի սիրով սիրել, այսինքն անկախ ամեն ինչից, ինչ կարգի չարագործա, անիրավ մարդը, գործերը չես հավանում, մերժում ես, բայց իր նկատմամբ բարի սիրտ ունես, որ իր համար բարի լինի, կորուս չէ դա օրինակի համար։ Եվ այլ եւ այլ։ Այս ընթացքում էլ այս մարդիկ կան խոսել են, կարելի ասել խոստովանության նման, որ Աստված ողորմություն անի։ Տեսնում եմ ինչ չարություններ են անում ոմանք, սիրտս ուզում է դրանց մահը ասում։ Անկամ մահը, վնասն է ուզում, անկամ մահը։ Ասում դե մարդասպանության մեղ կա, երկինք չես գնա։ Այս նրանց է, որ ոնց ասած Սուրբ Հոգու հետ կապված քո հաղորդակցությունը այն չի։ Եթե Աստված կարա, ուշադրություն դասեք, չատի, չէ՞, չի ատում Աստված, այլ սիրո մեջ է։ Մարդ արարածին, հարցը գործերը չի, ուշադրություն դարձրեք։ Ապա մենք էլ, մեզ էլ տվել այդ հոգին, նույն բնույթը, որպեսզի մենք էլ այդպիսին լինենք։ Եվ հետևաբար իրոք շատ կարևոր է, որ մենք ճիշտ վերաբերվենք Տիրոջ հոգու հետ եւ ընդունենք նրա առաջնորդությունը եւ նրան չտրտմեցնենք մեր աննազանդությունով ու չարությունով։ Եվ վերջապես ասես զգաստության հոգի, չէ՞։ Աստված մեզ տվեց նաեւ զգաստության հոգի։ Երբ որ Պենտեկոստեի օրը մարդիկ Սուրբ Հոգով մկրտվեցին եւ սկսեցին խոսել օտար լեզուներով, շատերը ասեցին հարբած են սրանք։ Այսինքն տպավորությունն հենց է, թե սրանք զգաստ չեն, իրականությունից կտրված են, անջատված են, անկախ իրանցից բաներ են խոսում եւ այլ եւ այլ։ Բայց իրականության մեջ մենք գիտենք, որ Աստծո հոգին, երբ որ մարդու վրա է գալիս, մարդը դառնում է ավելի հասկացող, իմաստուն, գիտակից, զանազանող, տեսնող, սթափ, իրականությունը լավ կշռադատող, քննող, ամեն բան քննող եւ հասկացող էսպես է։ Եվ հետաքրքիր է, օրինակ, երբ որ կարդում է օրինակ Սուրբ Հոգու մասին Տերը ինչ էր ասում, կուզեմ հիշեցնեմ Հովանոց ավետարանից 16-րդ գլխում այսպիսի բան Տերը ասեց. Երբ որ Սուրբ Հոգին գա, ինքը աշխատանք է տանելու եւ աշխարհի հետ, չհավատացող մարդկության հետ, որոնք չեն հավատացել, չեն ընդունել, նրանց հետ էլ աշխատանք ունի, ասում է պիտի հանդիմանի, չէ, աշխարհին։ Եվ հոգևորի համար է գալիս, քրիստոնյայի, Քրիստոսին ընդունած մարդու համար է գալիս, նրանց հետ էլ այս աշխատանքը պիտի տանի, ասում է. Բայց երբ որ նա ճշմարտության հոգին կգա, 16-13-ն եմ կարդում, նա կառաջնորդե ձեզ ամեն ճշմարտության մեջ, որովհետև իր անձիցը չի խոսի, այլ ինչ որ կլսի կխոսի եւ գալու բաները կպատմե ձեզ։
Նա ինձ կփառավոր է, որովհետև իմիցը կառնե եւ կպատմե ձեզ։ Տեսեք ինչ ներկայացրեց։ Նախ Տերը ասեց Սուրբ Հոգին գալու է ձեզ ամեն ճշմարտության մեջ առաջնորդելու։ Նա սրա համար է գալիս։ Այսպեսի որպեսզի ձեզ համար ձեր կյանքի համար անհրաժեշտ ինչ որ ձեզ պետք է, որ դուք իմանաք, այդ ամեն ճշմարտությունը նրանով պիտի բացահայտվի։ Ամեն ճշմարտության մեջ։ Իմանաք եւ Աստծո կամք, եւ Աստծո ծրագիր, ճանաչեք Աստծուն, եւ նաեւ բնականաբար իմանաք օրինակի համար իրականության մեջ եղած վտանգները, վնասները, թակարդները, չարի ծրագրերը, չարի գործունեությունը։ Սուրբ Գիրքը ասում է հոգևոր մարդը, հիշում եք առաջի Կորինթացիս 2-րդ գլուխը, հոգևոր մարդը ամեն բան քննում է։ Եվ շարունակությունը, որ բերում է ինչի է հանգեցնում, որտեվ ասում է Աստված հենց այն հոգին տվեց, որ ամեն բան նրանով քննվի, որտեվ հոգևոր մարդ են, եւ ասում է, որովհետեւ դուք Քրիստոսի ինչ միտքը ունեք։ Այո, Աստծո հոգին սրա համար եկա, որպեսզի ամեն ճշմարտությունը մեզ բացի։ Էսի մեծ հաջողություն է, հասկանում եք։ Ով կուզենա քեզ մոլորեցնի, ով կուզենա քեզ խափի, որոգայթի թակարդի մեջ գցի, անհաջողության է մատնվելու, եթե դու Տիրոջ հետ ես, Տիրոջ հոգին քո մեջ է եւ քեզ առաջնորդում է։ Եթե դու արգել չես լինում, չես հանգեցնում այդ հոգին, ինչպես մեկ ուրիշ Թեսաղոնիկեցի թղթում այսպես էր ասում, չէ՞, մի հանգցրեք հոգին։ Այնտեղ ճիշտ է մարգարեական առաջնորդության մասն է խոսքը գնում, առաջի Թեսաղոնիկեցի 5-րդ գլխում։ Բայց այնտեղ էլ է ասում մի հանգցրեք հոգին, այսինքն հոգին կարող է հանգել, այսինքն այլևս ոնց որ ասած չգործի, այլևս չառաջնորդի, այլևս չտա այդ առաջնորդությունները։ Դեռ ասում եմ մարգարեությունները մի անարգեք, սկսեցիր անարգել։ Մարգարեությունն էլ գիտեք առաջնորդության մի տեսակ է։ Ասում եմ հոգին կհանգի։ Ամեն բան քննեք, բարին ամուր բռնեք, չէ՞, հիշում եք այդ խոսքը։ Հիմա էս է ուղղակի։ Երբ որ այո, Աստված ուղարկել է իր հոգին կամ Աստված մեր մեջ է բնակվել իր հոգով, նպատակներից մեկը սա է, որ ամեն ճշմարտության մեջ առաջնորդի։ Չարի ամենահիմնական եւ հզոր զենքը սուտն է։ Այն մոլորությունը, որ կոչվում է զորավոր մոլորություն է, ստից է գալիս, հիմքում սուտն է, խաբել, մոլորեցնել։ Եթե Սուրբ Հոգին մեզ պիտի առաջնորդի ամեն ճշմարտության մեջ, ուրեմն մեզ Աստված ապահովելու է այդ մոլորություններից, այսինքն մենք գիտակցելու ենք, տեսնելու ենք, հասկանալու ենք եւ մեր ընտրությունը կատարելու ենք։ Այնպես չի, որ խաբված գնալու ենք, ընկնելու ենք նրա որոգայթների թակարդների մեջ։ Այսօր հազար հարցեր առաջանում, ասենք նայում ենք ինչ վտանգ կա բան, հավատացած ենք ամեն հարցերի մեջ էլ Տերը առաջնորդելու է։ Եթե մենք Տիրոջ հոգուն, նորից եմ ասում, իրավունք տանք գործի մեր կյանքում, չտրտմեցնենք այդ հոգին։ Մեր աննազանդությունով, խստապարանությունով, ասենք ասած, անզեղչությունով, չխոստովանելով մեր մեղքը եւ այլ եւ այլ։ Եվ տեսնում ենք, որ իրոք որ այդպիսի բան գոյություն ունի, որ կարող է իրոք Աստծո հոգին էլ ոչ սթափության բերի սթափ զգաց նշնորհից եմ ասում, նշանակում է գիտակից, հասկացող, զանազանող, թմրած դրա հակառակ կողմն է, անջատված դրա հակառակ կողմն է, բայց տեսնում ենք, ասենք հոգևորներ, որ անջատված են, իրոք թմրած են, էլ սև ու սպիտակը չեն ջոկում։ Անկամ այն աշճան, որ անհավատ մարդը ավելի լավ է շատ հարցեր զանազանում, քան ինքը, որ հոգևոր է, պիտի ամեն բան քններ, բարին ամուր բռներ։ Այս օրերի մեջ տեսանք։ Բայց դա հեռվից է գալիս, նոր չէ։ Ինչու չկարողացան չարը տեսնել, չարիքը տեսնել, ինչու սևին սպիտակ ասեցին շատերը, հենց հոգևոր կոչվածներ։ Որտեվ ասենք ասած վաղուցվանից իրանք Սուրբ Հոգուն անարգել են իրանց մեջ բնակված։ Նրա առաջնորդությունները մերժել են, լիքը սխալ վարդապետություններ, սխալ առաջնորդություններ, սխալ, ասենք ասած կարգ ու կանոններ ու օրենքներ, որ Սուրբ գրքից չի, բոլորը տրտմեցնում են Սուրբ Հոգուն, մերժում են Սուրբ Հոգու առաջնորդությանը։ Սուրբ Հոգու հանդիմանությունն են մի կողմ գցում։ Առակաց առաջի գլուխը, որ կարդում են 23-րդ խոսք, հիշում եք, չէ՞, ոնց ասում։ Ետ դարձեք իմ հանդիմանություններին եւ իմ հոգին կթափեմ ձեր վրա եւ իմ խորհուրդները կհայտնեմ ձեզ, կհասկացնեմ ձեզ։
Այսինքն ինչ ասա նշանակում։ Ինչու չեն հասկանում էլ, որտեվ չեն դարել Տիրոջը ժամանակի մեջ, տրտմեցրել ու մերժել են Սուրբ Հոգուն։ Եվ հիմա էլ Եսայի 20, Եսայի մարգարեության մեջ, Երեմիայի մարգարեության մեջ կան, որ ասում է, թմրած են այս մարդիկ, բայց ոչ թե գինով, այսինքն ոչ թե գինու ազդեցությամբ անջատվել են, արաղի ազդեցությամբ անջատվել են, այլ հենց սրանով ուրիշ հոգի է եկել իրանց վրա։ Պատական չէ այսօր, որ օրինակի համար տարօրինակ վարքագիծ, որ մարդիկ ձեռ կառնեն, կծիծաղան անգամ հոգևորների վրա, իրանք էլ կմտածեն, թե աստվածապաշտություն են կատարում, տարօրինակ պահված, տարօրինակ հագուստ, տարօրինակ վարքագիծ, որ կարծես տպավորությունն է, ոնց որ հիմարություն է եկել իրանց վրա, կներեք, ասենց հիմարացել են, այն սթափ զգաց մտածել, հասկանալ եւ ըստ դրա էլ ասենք վարվելը չկա շատերի մոտ, հոգևոր կոչվածների։ Տեսնում ես, ընկնում են, չէ, ես էլ այնց ցույց տալիս, ուրիշ հոգի է եկել իրանց վրա, անջատվում են, սթափության զգաստության հոգին չի էդի, ինչպես Պողոսն ասում, Աստված մեզ չտվեց անսթափության կարելի հոգի, այլ զգաստության հոգի տվեց։ Համենայն դեպս սա է, որ տեսնում ենք, այո, երբ որ Սուրբ Գիրքը մեզ մղում է չար ժամանակների մեջ ավելի լցվեք Սուրբ Հոգով, դրա կարիքը այս խոսքերից էլ ենք հասկանում, որ Աստված մի հոգի է տալիս, որով դու զգաս թափ հասկացող գիտակից ես դառնում, քննելու, հասկանալու, չարը բարուց զանազանելու, չարիքից հեռու քեզ պահելու, բարին Աստծո կամք հասկանալու, դրա մեջ գնալու, այսպես է։ Ընդ որում լավ իմանանք, շատ կարևոր է Աստծո առաջնորդությունը, Աստծո հոգու առաջնորդությունը առնվազն երկու ձևով այսպես է արտահայտում, անհատապես, այսինքն Աստված քեզ կհասկացնի, քեզ կսովորեցնի, կառաջնորդի։ Նաև միջնորդված եկեղեցի է, Աստված մարմին է ստեղծել, եկեղեցու առաջնորդներ կան, այնպես չի որ պիտի ամեն բան հենց անձամբ ես իմանամ, բաներ կա Տերը հենց իրանց է դրել, որպեսզի նրանց միջոցով դու իմանաս։ Եվ այստեղ էլ լուրջ բան է, երբ որ ասում ենք Աստծո հոգուն մի տրտմեցրեք, դրա մեջ մտնում է նաև այս պահանջը։ Այդ հոգին գործում է նաև հենց առաջնորդների միջոցով, այն առաջնորդությունները, որոնք կանարգվեն, չեն ընդունվի, դրանք էլ հենց պատճառ կհանդիսանա, որ մարդը մերժի, համարվի մերժած Աստծո հոգու առաջնորդությունը եւ ասենց ասած իր վրա այդ Աստծո հոգու գործը չերևա, հակառակ երևա, ասենք մարդկային մարմնավոր շատ հիմարություններ եւ չարություններ։ Ու տեսել ենք այտենց։ Մարդիկ, որոնք ժամանակին լսել են, նազանդվել են, տեսել եք, ոչ միայն հաջողություն ունեն, այլ նաև հենց էդ էլ պատճառը, որ Աստված Աստծոքին էլ ավելի իրանց առաջնորդ, իրանց անձնական կյանքում իմաստուն քայլ, իմաստուն գործ, ճիշտ աշխատանք, մարդկանց հետ ճիշտ խոսք, խոսել, բայց այդ նույն մարդու հետ կապված տեսել եք, երբ որ սկսեց անարգել առաջնորդներին, շրջապատը սկսում է բողոքել, ընտանիքը սկսում է բողոքել։ Որպես մարդկային մանր հիմարություններ, անխելքություններ անել, անշնորհ կյանքով ապրող գործեր կամ օրինակ բերեմ մի օրինակ Սուրբ Գրքից Սավուղի օրինակը հիշում եք։ Քանի Աստծո հոգին իր վրա էր, ինքը ցենց ասած զորավոր մարդ էր, բայց ցենց սկսեց հակառակվել Աստծո հոգուն, սկսեց հիմարություններ անել, անխելքություններ անել, պահանջներ դնել, որ հետ Աստծո պահանջը չէր։ Արք սահմանափակումներ դնել, որ Աստվածն է սահմանափակում չի դնում, եւ իր արածով վնասել տալի շրջապատին, զորքին, մարդկանց, ու չեմ ուզում մանրանամ, կարող ենք այդ դեպքերի դետալները հիշեցնեմ։ Համենայն դեպս էսա, որ այո, Աստված առաջնորդում է նաև այսպես, եւ պիտի մենք ուշադիր լինենք։ Որտե մարդը կարա ասի, ես կարամ, Աստծո հոգին իմ մեջ է, օրինակ sense կարա մտածի։ Հենց այդ ճշմարտության հոգին, զորության հոգին, sense ասած սթափության հոգին հենց իմ մեջ է բնակում, նրանով էլ կառաջնորդեմ, կարծես թե ինձ մեկը պետք չի։ Չէ, պետք է, Աստծո հոգին առաջնորդում է անհատապես եւ միջնորդված, եկեղեցում դրված քո համար առաջնորդների միջոցով։ Դրա համար մերժել Աստծո հոգուց եղած առաջնորդությունը առաջնորդների միջոցով հենց նույն տրտմեցնելն է Սուրբ Հոգուն։
եւ դրա հետևանքը շատ վատ կլինի, եթե մարդը հարատևի դրա մեջ։ Ուրեմն Աստված օրհնի մեր ժողովուրդ ջան։ Տերը մեզ ավելին, ասենց ասած, օրհնի, որպեսզի մենք դրա կարևորությունը իմանանք, քանի որ ինչպես գրված է, ժամանակները չար են եւ կարողանանք լցվել, ինչպես կարդացինք Եփեսացիս թղթում, լցվել Սուրբ Հոգով եւ ոչ թե տրտմեցնել Սուրբ Հոգուն։ Ուզում որպեսզի աղոթք անենք, խնդրենք Տիրոջը, փառտանք Տիրոջը նախ իր ներկայության համար մեր անձերում, մեր մեջ եւ խնդրենք օրհնի Տերը, որ մենք միշտ հնազանդությունով առիթ տանք, իրավունք տանք, որ նա իր ուզածը իրականացնի, ամեն ճշմարտության մեջ առաջնորդի եւ հետաքրքիր էր այստեղ, որ ես կարդացի Հովաննես 16-ում, ասում է, ձեզ պատմելու է գալու բաները։ Եթե ուշադրություն դարձրեցիք, այդպես էր, ասում էր, նա կառաջնորդի ձեզ ամեն ճշմարտության մեջ, որովհետև իր անձիցը չի խոսի եւ այլ ինչ որ կլսե կխոսի եւ գալու բաները կպատմի ձեզ, այո։ Այդ հոգին, որ եկել է, որպեսզի գալու բաները պատմի ձեզ, այսինքն այն ինչ որ պիտի տեղի ունենա, դու տեղյակ լինես։ Գալու բաները, ապագայում իրականացված բաները։ Խոսքը միայն Աստծո հետ կապված չի, անգամ չարի գործերի մասին ձեզ հայտնի, որպեսզի դուք զգուշանաք, իմանաք ինչպես, ասենց ասած, վարվել, ինչ ընտրեք, ինչը մերժեք։ Աղոթք անենք։